Դա նույն գործն է։ Ես ու Արաբ Աբլոյանը նույն քրեական գործով անցնող մեղադրյալներ ենք։ Ինքը իբր իշխանություն է յուրացրել, ես իբր օժանդակել եմ իրեն այդ իշխանությունը յուրացնելու համար, եւ մենք երկուսս իբր կատարել ենք պաշտոնյական կեղծիք։ Դրա մասին արդեն խոսեցին։ Դուք ավելացնելու բան ըստ էության պետք է ասեմ, որ ես արդեն որոշում ունեմ իմ իրավունքների, իմ սահմանադրական իրավունքների պաշտպանելու առումով, ես նախապես հայտարարել եի, որ օրենքով չարգելված բոլոր եղանակներով իմ իրավունքները պաշտպանելու եմ, եւ հիմա արդեն հայտարարում եմ, որ ստիպված եմ գնալ իրավական մեկ այլ գործընթացի պաշտպանելու իմ վերաբերյալ զրպարտությունները, որը իրականացվում է Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից։ Մասնավորապես քննարկումների մեջ եմ, պատրաստվում եմ դիմել դատարան, պահանջելով Հայաստանի Հանրապետության վարչապետից, որպիսի ազգային ժողովի ամբիոնից հերքի իր հայտնած տեղեկությունները կապված իմ վերաբերյալ քրեական գործի հետ եւ ներողություն խնդրի։ Այդ գործընթացը հիմա իմ մոտ իմ փաստաբանների հետ քննարկման փուլում է, եւ նախապես ասեմ, որ ունեմ այդպիսի դրամադրվածություն, որպիսի գնամ իրավունքների պաշտպանություն փնտրեմ դատարաններում։ Այո, սա արդեն երկրորդ անգամն է։ Առաջին անգամը փորձեցին չհրապարակայնացնել, չհանրայնացնել, կարճ ուղակի տեղեկացրեցին, որ դատախարությունը վերադարձել է, տվել է ցուցումներ, ընդ որում չներկայացրեցին ինչ ցուցումներ, եւ դա էր պատճառը, որ ես նախ տեղյակ չէի, թե ինչ ցուցումներ էին տվել, չէի կարող դրա մասին խոսել, որովհետեւ իրանք չէին խոսել, բայց երբ որ արդեն երկրորդ անգամ հայտարարվեց նախաքննության ավարտ եւ կրկին ուղարկվեց դատախարություն, ես նախաքննության ավարտի կապակցությամբ ստացա այն մնացած մեկ ամիսից մի քիչ ավել իրականացված գործողությունների փաստաթղթերը, քրեական գործի նյութերը, ինչպես նաև դատախարությունը ինքը հայտարարեց, թե ինչ գործողություններ է արել, հետևաբար ես կարող եմ հիմա այդ մասին հանգիստ ձեզ հետ քննարկել, խոսել։ Ասեմ, որ այդ ժամանակահատվածում ինձ հետ կապված որևէ գործողություն չի արել, այն առաջի ժամանակահատվածում, երբ դատախարությունը ուղարկել էր, վերադարձել էր հատուկ քննչական ծառայություն, այնտեղ տեղի էր ունեցել հատուկ քննչական ծառայություն, դատախազություն, երկխոսություն, այսինքն իրավաբանական փաստաթղթային երկխոսություն։ Դատախազությունն ասել էր, այսպես եմ գտնում, հատուկ քննչականը դա առարկել էր, հետո բողոքարկել էր, հետո բողոքը հետ էր վերադարձել, իրենք իրար հետ այսպես քննարկումների մեջ էին, ես նստած սպասում էի, մինչև ինձ զանգեց, նորից կանչեցին, հրավերեցին հատուկ քննչական ծառայություն եւ ասեցին, որ նորից ավարտենք հայտարարում նախաքննության։ Հիմա ենթադրում եմ, որ մի օր նորից կկանչեն, նորից ասեն, նորից ավարտենք հայտարարում նախաքննության։ Շնորհակալ եմ հարցի համար, այդ մասին առանձին էի ուզում խոսել։ Այո, իմ գնահատմամբ սա հենց մամուլի դեմ ուղված գործողություններ են, սա քննադատությունը չհանդուրժելու գործողություններ են, որովհետև չմոռանանք, որ Նարեկ Սամսոնյանը ղեկավարում է լրատվական մի միջոց կայք, որը վերջին շրջանում ամենահնչեղ բացահայտումներն է իրականացրել։ Դրան կապված է եղել Իկրայի գործի հետ, դա կապված է եղել պարգևատրումների հետ եւ բազմաթիվ այլ իրողություններ, որ մենք այսօր գիտենք։ Այսօր կարելի է ասել լրատվամիջոց, որը իրականացնում է ամենա մեծ քննադատական բացահայտումները, այդ լրատվամիջոցի ղեկավարին նախ ասֆալտին փռելով բերման է ենթարկում, իր հետ նաև այլ ընկերների, եւ այսօր արդեն ծիծաղելի մեղադրանքով, սուտ մատնություն մեղադրանքով, ես ասում որպես իրավաբան, մեղադրանք են փորձում առաջադրել։ Այսինքն, գիտեք, իրավաբանները, հատկապես քրեական արդարադատության ոլորտում աշխատող, հրաշալի գիտեն, որ սուտ մատնությունը բավականին լուրջ գործընթաց է, դրա համար կան նախադեպեր, դրա համար կան բազմաթիվ այլ հանգամանքներ, որոնք պարտադիր պետք է պարունակեն իր մեջ։ Վստահեցնում եմ, Նարեկ Սամսոնյանի Իկրայի գործի վերաբերյալ, ինչ որ մենք բոլորս տեղյակ ենք, հնարավոր չէ գտնել սուտ մատնության որևէ փաստ։ Եվ այստեղ կա տարբերակված մոտեցում։ Երբ ես 7 էջից բաղկացած փաստական տվյալներով, տվյալների խմբով գրություն եմ ուղարկում Հանրապետության գլխավոր դատախազին եւ ասում եմ հարուցեք քրեական գործ, նրանք մեկ թղթով, մեկ փաստ գրությամբ
հայտնում են, որ չկա փաստական տվյալներ իբր իմ ներկայացրածում։ Ես կարող եմ հիշեցնել, երբ որ ես ապօրինի ազատազրկման մեջ էի գտնվում, 4-րդ իշխանություն թերթը օրինակ մի հրապարակում էր արել, թե իբր ես թույլ եմ տվել այն ժամանակ, երբ աշխատում էի քրեակատարողական հիմնարկներում, ըստ իդեալ ներկայացրածի, ամբողջությամբ այն մասին, որ ես կատարել եմ հանցագործություն։ Շատ հետաքրքիր է, թե հատուկ հնչական ծառայությունը ինչու այդ գործով չի զբաղվել։ Ես կոչ եմ անում նաև միջազգային մեր իրավապաշտպան գործընկերներին և տեղական հատկապես մամուլի ազատությամբ զբաղվող գործընկերներին ուղղակի չհանդուրժել այս ամբողջ պրոցեսները, որ իրականացվում է ազատ մամուլի դեմ, և իրենց վճռական խոսքը ներկայացնեն իշխանություններին, իրենց վճռական քննադատությունը ներկայացնեն իշխանություններին։ Մենք հիշում ենք, չէ՞, ինչ էր ինտերյերում, մենք հիշում ենք, չէ՞, որ երեք Սուրեն Պապիկյանը հայտարարեց, որ իրավապահները պետք է զբաղվեն հրապարակ օրաթերթի հոդվածով։ Այսինքն մենք տեսնում ենք, որ իշխանությունը ակնհայտորեն իրավապահ մարմինների միջոցով ճնշումներ է գործադրում ազատ մամուլի նկատմամբ։ Այս իշխանությունը չի հանդուրժում քննադատությունը։ Բայց վարչապետը մանավարձ ամենից ասում է Հայաստանում ազատ խոսքը ավելի ուժեղ է։ Վարչապետը ամենաբարձր ամբիոններից նաև հայտարարում է, թե իբր այդ փաստաթուղթը ոչ թե ամսի 2-ին է մուտք եղել, այլ ամսի 5-ին։ Իրականությանը չհամապատասխանող հայտարարություններ են դրանք։